Կրսովքերից գոչա։ Հա։ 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 Այ անձրև ա գալիս։ Որտե՞ղ եք։ Բարև ձեզ։ Հա, եկեք։ Այստեղ կանգնեմ, զրույց անեմ ու Հա, եկեք, ես ուզում եմ մի հատ Ալեքսին զրկեմ։ Հա։ Մեզ Մեղրիից Գոհարն է, ձեզ Մեղրի։ գրել եմ, հա։ Բա։ Էն որ բանը գնացել էր, է, Գոհարը եկել Հա։ էր մեր տուն Մեղրի։ Բա։ Մեր տուն էր եկել, ցավդ տանեմ։ Կրկեմ, հին ասում եմ, սովորի պատահական, մեր բարեկամուհի է, Լսում եմ երեքով եկել այստեղ Հա։ հանդիպել, լրի պատահական են, գիտես, ասում եմ, չէ, այստեղ, այստեղ։ Այդտեղ կարանք տուն Չէ, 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 ձեզ հայրիկ տա համար, երկու րոպե, խոսում ենք ու գնանք, հետո էլի կհանդիպենք։ Մի կոֆե, մի բան։ Չէ, չէ, այստեղ մի թռչվի։ Մի փուչ, մի փուչ։ Ոյ, մամա ջան։ Բայց գոնե մի բան եմ քեզ գրել, Երբ որ երեխու դպրոցի համար ասում էր, վայ, իմ տղուս վեճերից կրեմ, ժամանակ չեմ գտնում, գիտեք։ Էս էլ իբրև մտնենք Գոհարի, դու ես սա Գոհարի լավաշից ցեխեցի։ Հա, չէ, Գոհարին, էն ա ինձ էլ են ասում։ Գոհարի չի առնում, ես չի առնում։ Մեր տանից հեռու է շատ Գոհարին։ Դե ապրեք շատ, տեսություն ձեզ։ Անպայման։ Այ սիրելի հետևորդներ, այ սենց անձրևային ա մեր մոտ։ Ահա։ Երեկոն ա։ Մեզ մոտենում, ծտերից էլ վլոց է։ Տրամադրությունս կտրուկ փոխվեց, սիրելի հետևորդներ ջան։ Ուրեմն, երեկոյան կողմերն էր իմ համար, ուրեմն, տանը նստած, տեսաք երևի, որ հյուրերիս ճանապարհեցի, մտքիս ծերով անգամ չէր անցնի, որ ինձ կկանչեն, վերջը դե նայում եմ, տեսնում եմ, տունն ա, տեխնիկա ա, ինչ-որ մի բան, մեկ էլ նայում եմ, ստե նստած, մեկը սենց ձեռով ա անում, երկու կին են։ Ասում եմ, Տեր Աստված, տեն ասով ա։ Հետո էն օրվա դեպքը ոնց որ թե ինձ խրատ եղավ, մի քիչ կոպիտ ասած։ Սենց նայում եմ, ասի հլա հասկանամ, ուղղակի են, թե ինչ որ թե բան ա էլի պետք։ Կհիշեք էն անգամ էլ, որ կիսուրիս ծանոթներն էին եղել, շատ տարիներ առաջ այս տանն ապրել էին, հմ եկել, ասում ա, եկել էինք Ստեփանավան, չէինք կարա, որ չանցնեինք մեր հարազատ վայրով։ Ինչևիցե, ստե իմ համար նստած համ հեռախոս եմ բզբզում, համ մտքերիս հետևից ընկած, համ էլ դե սարքուսիլ ահա նայում ես, նկատում ես։ Նայում եմ, երկու կին սենց են անում։ Նորից եմ նայում, սենց էլի նայում են, հասկացա, որ ինձ են էլի ուզում, դուրս եկա։ Դուրս եկա, սիրելի հետևորդներ, ու կտեսնեք այն կադրերը, այն զրույցը, մի մասը զրույցի, որ ունեցա տիկին Գոհարի հետ։ Այնքան լավ մարդ էր, այնքան բարի, փափուկ, հետաքրքիր անձնավորություններ։ Իրա քույրիկը նույնպես, այն որ չասավ Պսկով, այ, Պսկով, հեռուից եմ եկել, Սանկտ Պետերբուրգից եմ եկել, սիրտս սենց թրթռաց, չափից արագ աշխատեց։ Ու քանի որ մտքերով էլ խառն եմ, դե գիտեք ինչ օր ա այսօր, սենց էլի տարուբերի մեջ ընկա, ինչ արի չարի տուն չեկան, տիկին Գոհարն ասավ, կգան դեռ, ու շատ հաճելի զրույց ունեցանք, իրա քույրիկն ուսուցչուհի էր, ինձ հետաքրքրող հարցերի մասին մի երկու բան հարցրեցի, Մարդը շատ կիրթ, գրագետ, սիրուն, պատասխանեց, հաճելի ժամանակ անցկացրեցինք, շատ, շատ, շատ։ Ու սենց մտածում եմ, էլի ասում եմ, Աստված ջան, շնորհակալ եմ կրկին անգամ ես քեզ։ Լավ ա էլի, որ ոնց ասեմ, մարդիկ սիրում են քեզ, հետևում են քեզ, մտածում են, որ սենց գնամ Անահիտին հաստատ կտեսնեմ, ողջունում են քո արած ամեն մի քայլը, գնահատում են քո մամա տեսակը, մի քիչ գովամ էլի ինձ, բայց թե փառք Աստծու, Աստծուն փառք։ Մարդիկ տեսնում, նկատում, ասում են ու դա գովեստ չի։ Հետն էլ ասաց Ռիմա տատին գովելու տեղ ունեմ, գովում եմ։ Լավ եմ զգում ինձ, սիրելի հետևորդներ ջան, որ կան տենց մարդիկ, կան այնպիսի մարդիկ, ովքեր, տեսեք, մտքիս ծերով չէր անցնի, որ Մեղրիից իմ հետև ասում ա, ոնց էի ուզում քեզ տենամ, քեզ գրկեմ, հո մի չի փաթաթվել, էն ինչ տոքություն, էն ինչ ջերմություն, էն ինչ հոգեկան հանգստություն, ասենք նույն զրուցեցինք, ոնց որ 1000 տարի իրար տեսել էինք, այ այդքանն էր ինձ հետաքրքիր էլի, վերջում էլ ասում եմ, թխի այսքանը սենց բացեի բաց ասինք, խոսացինք, շփվեցինք, երևի լավն եք, ասում եմ, ու ծիծաղում են, շատ լավ մարդիկ էին, մալադեց, Աստված առատապես օրհնի բոլորին ու սիրելի հետևորդներ ջան, շնորհակալ եմ, որ դուք կաք մեր կյանքում, շնորհակալ եմ, որ Տիկին Գոհարի նման մարդիկ կան մեր կյանքում, շնորհակալ եմ բոլոր այն մարդկանց, ովքեր ջերմություն են բերում մեր տուն, մեր սիրտ, մեր աշխարհ, շնորհակալ եմ, որ դուք կաք, սիրում եմ ձեզ, գրկում բոլորիդ, լավ մնացեք, ամենակարևորը առողջ ու երջանիկ։